Պալիատիվ խնամք ոչ թե բուժհաստատությունում, այլ տանը։ Առողջապահության նախարարությունը Յոլյան արյունաբանության և ուռուցքաբանության ազգային կենտրոնի հետ իրականացնում է մանկական պալիատիվ շարժական բուժօգնության փորձնական ծրագիր։ Մանկական պալիատիվ շարժական ծառայության միջոցով երեխայի տանային պայմաններում ցուցաբերվում է համապատասխան բուժօգնությունը, որը իր մեջ ներառում է նաև կրթական բաղադրիչ, կրթական և հոգևոր նաև աջակցություն ընտանիքին, քանի որ ծառայությունը ինքն իրեն հանդիսանում է երեխայի կենտրոն և ընտանիքակենտրոն մոդել։ Պալիատիվ բուժօգնություն ստանում են այն երեխաները, որոնց կյանքին վտանգ է սպառնում և անբուժելի հիվանդություն ունեն։ Այս ծրագրի նպատակն է պալիատիվ բուժօգնությունն էլ ավելի հասանելի դարձնել ու մեղմել բուժառուի հիվանդության հետ կապված ֆիզիկական ցավը։ Մանկական պալիատիվ պիլոտային ծառայությունը սկսել ենք, մեկնարկել ենք 2025 թվականի հունվարի 3-ից, հենց առաջի այցերը սկսել ենք կատարել և 6 ամիս հետո կամփոփենք արդյունքները։ Մոտ 10%-ը օնկո հիվանդություններով երեխաներն են, մնացածը ոչ օնկոլոգիական։ Սաթենիկ Հարությունյանի երկու որդիներն այս ծրագրի շահառուներ են։ Ասում է, շատ է կարևորում բժիշկների տնային այցերը։ Դրանք օգնում են որոշակի չափով բարելավել երեխաների առողջական վիճակը։ Շատ ուշադիր, արդեն երևի կլինի մոտ 2 ամիս։ Շատ հետևողական ամեն ինչին։ Իմ տղան ցավեր ուներ, դեղորայքներ են նշանակել։ Փորձարարական ծրագրի այս փուլում մանկական պալիատիվ օգնության ծրագիրը նախատեսված է Երևանի և մոտակա 4 մարզերի, մայրաքաղաքից 30 կիլոմետր հեռավորության վրա գտնվող համայնքներում հաշվառված և բնակվող երեխաների համար։ Երեխաները շատ դժվար են տանում մեկուսացումն, օտարացումը իրենց սովորական միջավայրից, դպրոցից, ուսման վայրից, մանկապարտեզից։ Հետևաբար ծառայության ստեղծումը երեխայի համար առավել ընդունելի և ավելի հարազատ միջավայրում էլ ավելի կբարձրացնի երեխայի կյանքի որակը։ Առաջի այցելության ժամանակ գնահատում ենք կարիքները, ինչ խնդիրներ ունի և նախնական պլանն ենք մշակում, տվյալ երեխային քանի այց պետք է իրականացնել, բայց երբեմն լինում են փոփոխություններ, որովհետև երեխայի վիճակը երբ որ բարդանում է կամ հրատապ խնդիրներ կան, կարող են այցերը ավելի շատ լինել։ Ծրագրում այժմ ներառված է 40 երեխա։ Եթե պիլոտային ծրագրի արդյունքները գոհացուցիչ լինեն, ապա այն կլինի շարունակական և կընդլայնվի։ Քրիստինե Թորոսյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։